Հարգելի հայրենակիցներ, Ադրբեջանում ապօրինի պահվող հայերի խնդիրը ոչ միայն մնում է օդում կախված, այլ օգտագործվում է Հայաստանի դեմ նոր քաղաքական, իրավական, ռազմական, քարոզչական գործողությունների նախապատրաստման համար։ Անկախ այն հանգամանքից, թե Բաքվում գտնվող հայերը ինչ հանգամանքներում, ինչ կարգավիճակով են գերեվարվել, նրանց նկատմամբ ինչ հոդվածներով են քրեական գործեր կարվել, նրանք պետք է մշտապես լինեն հայկական պետության, ուշադրության եւ պաշտպանության ներքո։ Այն ցավի, տառապանքի, զրկանքների ու ճնշումների տակ, որոնցում Ադրբեջանում գտնվող հայերն են, դժվար է բառերով, էմոցիաներով ներկայացնել։ Մեկ այլ ողբերգական իրողությունների ապրումների մեջ են նրանց ընտանիքներն ու հարազատները։ Առ այս պահը Ադրբեջանը հրաժարվում է ներկայացնել Ադրբեջանում գտնվող հայերի իրական թիվը եւ պաշտոնական հրապարակված տվյալները 23-ը շատ հեռու են իրականությունից։ Թեև պաշտոնական մակարդակում որոշակի բարբերականությամբ հիշատակվում է Ադրբեջանում անօրինական պահվող հայերի հարցը, սակայն բավարար գործուն ջանքեր չեն գործադրում ոչ պաշտոնապես հաստատված 23 անձանց, ոչ էլ մեր այն հայրենակիցների մասով, որոնք ունեն անհետ կորացի կարգավիճակ, սակայն Ադրբեջանը նրանց Բաքվում գտնվելը չի հաստատում։ Ադրբեջանական բանտերում գտնվող հայերի հայրադարձման հարցը զուտ հումանիտար բնույթի խնդիր չէ, որոնց պաշտպանության հարցն ի դեպ ամրագրված է միջազգային իրավունքով եւ կոնվենցիաներով։ Այդ մարդկանց Ադրբեջանում գտնվելը, կեղծ դատավորություններով անցնելը, ՀՀ գործող վարչակազմի անօգնական վիճակն ու աղերսող պնդումները մեծ հարված են հավաքական հայի պատվախնդրությանը, ինքնությանը, պատմությանն ու բարոյարժեքային համակարգին։ Բաքվում դատվում է հավաքական հայի խիղճը, տրորվում են այն արժեքները, որոնց ֆունդամենտի վրա պետականություն է կառուցվել եւ հայ ժողովրդի այս տարածաշրջանում հավետենական գոյություն ապավող ծիլերն են դրվել։ Պաշտոնական Բաքվի խնդիրը գերեվարված հայերի նկատմամբ կեղծ դատավճիռներով չի սահմանափակվելու, որովհետև թիրախավորում է Հայաստանի Հանրապետությունը եւ արժեզրկվում է այն ամենը, ինչը կապվում է Հայաստանի ապագայի եւ հայի գոյութենական պայքարի հետ։ Հայաստանյան իշխանությունների հայտարարություններն այն մասին, թե իրենք ջանքեր են գործադրում գերիների, ռազմագերիների անհետ կորածների ճակատագրի պարզման եւ նրանց հայրենիք վերադարձնելու նպատակով ունեն զրոյական նշանակություն, որովհետև այս ընթացքում որևէ ձևով չի կանխվում գերիների շահարկման, թիրախավորման հանգամանքը ու նրանցով Հայաստանին հասցվող հարվածները, ավելին իշխանության հանցավոր անգործությունն ու իներտ կեցվածքն առավել վտանգավոր իրավիճակ է ստեղծում։